Համեցեք, ինչի եք դժգոհ։ Ինչի եք դեմ, որ փոփոխություն լինի։ Դժգոհ ենք առհասարակ նրանից, որ մարդու իշխանությունից ի վերջո Հայաստանը դեռ փաստ է։ Առհասարակ նրանից, որ Հայաստանում գործազրկությունը սկսում է մոտենալ 40%-ի։ Դժգոհ ենք նրանից, որ արտագաղթի ցավոք սրտի զարգացող տեմպերը ճգնաժամային մակարդակի են հասել։ Դժգոհում ենք նրանից, որ սոցիալական վիճակը խայտառակ է, սա մեղմ բառ է ձևակերպման առումով, որպես իրավիճակը ներկայացնելու համար։ Դժգոհ ենք, որովհետև իրավահավասարության հետ, արդարության հետ կապված խնդիրներ կան, ճիշտ ասված նաև մշակույթի կայացած, այսպես ասած, մտածողության եւ այլն, բայց սա այլ հարց է, սա այլ հարց է, եւ մեկը մյուսի հետ կապվում է պարզապես հետեւյալ կերպ. Այն պարագայում, երբ թվարկածը սարկա է խոսել երկրորդական, իսկ դրա համեմատ երկրորդական է, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչական սահմանը այլ երկրներում բարեկեցություն փնտրելու նպատակով հատող քաղաքացու համար, հավատացեք, կառավարման կարգը երկրորդական է, որովհետև կառավարման կարգը չի փոխվի, եթե տեղեկանք տվող պետական պաշտոնյան տեղեկանք տալուց ձգձգում է այնքան, որպիսի մի քանի կոպեկ գումար փոքի տեղեկանք հայցողից, եւ այլն չընդհատեք։ Տեղեկանք տվողը կարող է եւ բարգավաճ հայաստակուսակցունից լինել, եւ հանրապետական, դա մեր քաղաքացին է։ Մենք պիտի աշխատենք, որ քաղաքացու գիտակցությունը բարձր լինի, որպեսզի այդպիսի դեպքերը բացառենք։ Դա չեմ տալիս, դուք արդեն զայնվեցիք։ Ուրեմն, Կարինե ջան, անպայման գրեք, որ ընդհատել հատկապես ազգային ժողովի պատգամավոր գեղեցիկ եւ բարեկերտ կանանց չի կարելի։ Ես փորձեմ միտքս շարունակել։ Ինչ վերաբերում է նրան, որ բարգավաճ Հայաստանը կողմ է եղել, ես այսօր լրատվամիջոցներից մեկի հարցինի պատասխան ձեր ասացի հետ կապված արդեն ասել եմ, արդյոք անհրաժեշտություն կա կրկնվելու։ Մենք խոսել ենք, արտահայտվել ենք ընտրակարգի փոփոխության վերաբերյալ, եւ դուք դա եք կարդացել մեր ծրագրերում։ Մենք խոսել ենք նաեւ այլ ձևաչափերով, եւ եթե ասում եք, խնդրում եմ ամբողջությամբ բերեք, չնայած ժամանակը չի հերիքի դրան, չեմ կարծում, որ ծավալները հիշացել լինեք, տարբեր ժամանակներում արտահայտվել ենք, այո, դրական հատկանիշների մասին, խորհրդարանական կամ մասնակի կառավարման ձևերի վերաբերյալ, բայց կրկնում եմ, այն իրավիճակը, որն այսօր առկա է, եւ այն հանրային պահանջը, պատվերը, որ արտաբերվում է քաղաքական հարթության մեջ, ամենևին էլ բարեփոխում, սահմանադրական բարեփոխումները չեն։ Եվ ես կարծում եմ, դուք ձեր կուսակցության առաջնորդի երկրի ղեկավարի հետ կհամաձայնեք, չէ՞, առհասարակ համաձայնում եք։ Հա, ինքը սխալվում է, թե չի սխալվում ընդհանրապես։ Ինչ առումով։ Երբևէ քաղաքական, երբևէ ներողություն քաղաքական դիրքորոշումների։ Մենք մեր քաղաքական դիրքորոշումները քննարկում ենք եւ չէ, խոսք նախագահի դիրքորոշման մասին է, որը դուք նկատի ունեք, որ ինքը ասել է, որ ես ինքս կողմ չեմ, բայց համարում եմ, որ դա պետք է։ Իսկ ով է ասել, որ դա դոգմա է, եւ մենք արդեն որոշում ենք կայացնել։ Մենք դրա համար հարցերեցի, դուք ձեզ համար եթե դոգմա չի ձեր ղեկավարի ասածը, ես բարձրագույն ներողություն եմ խնդրում։ Հարցը ձեզ ուղղ։ Բարգավաճ Հայաստանի շատ պատգամավորներ ի սկզբանե շատ չոր ասացին, որ այս փոփոխություններին կառավարման համակարգի նախագահականից խորհրդարանական չեն կընդունում։ Վերջերս պարոն Ծառուկյանը ժամ AM-ին տված հարցազրույցում միանշանակ չէր ասել, որ չի ընդունում այդ ձևակերպումը, եւ միայն ամբողջական փաթեթից հետո կարող են քննարկվել։ Հիմա դուք համաձայնեիք նախորդ ձեր տեսակետների, թե պարոն Ծառուկյանի ասած։ Կարծում եմ, դուք որպես չափազանց պրոֆեսիոնալ լրագրող հարցը տալիս եք հերթական անգամ ճշգրտելու համար, թեպետ եւ կարծում եմ դրա կարիքը չկա, որովհետեւ մի քանի օր է ընդ որում ամփոփիչ լրատվական հաղորդումներով թերևս բոլոր ալիքները տալիս էին մեր ներկայացուցիչների եւ մի շարք այլ փորձագետների շուրթերով այդ հարցի պատասխանը։ Ոչ, պարոն Ծառուկյանը ասել է, որ երբ որ, ինչպես ճիշտ նշեց փորձագետը, մասնագետը, կլինի հայեցակարգի ոչ թե նախագիծ, այլ ամբողջական փաթեթը կներկայացվում է, մենք այն ժամանակ կբերենք դրույթ առ դրույթ մեր հակասությունները։ Բայց չասել, որ նախագահը, իսկ ինչ վերաբերում է կառավարման կարգի փոփոխությանը,
դրա մասին պարոն Ծառուկյանն ամբողջական ու բավականին ծավալուն եւ բոլորի համար հասանելի կերպով արտահայտվել է, խնդրում եմ առանձնացված մի բերեք մեկ նախադասություն մի ամբողջ հարցազրույցից կամ հայտարարությունից։ Բարգավաճ Հայաստանը դեմ է եւ դեմ է լինելու ճիշտ այնքան ժամանակ, ինչքան Հայաստանի Հանրապետության քաղաքացին այլ նախապատվությունները դնում։ Խնդիրը սա է, քաղաքական ուժերը, համենայն դեպս Բարգավաճ Հայաստանը, ոչ իշխանական այն ուժերը, որոնք որ հայտնել են համապատասխան դիրքորոշում, սպասարկում են հանրային պատվերը։ Այսինքն մենք ունենք ավելի կարևոր հարցեր եւ դրա համար համանդրական փոփոխությունների անհրաժեշտություն հիմա չկա։ Մենք ունենք ավելի կարևոր հարցեր, մենք ունենք վստահություն, որ համանդրական բարեփոխումներն իրականացվում են առավել արդյունավետ կառավարում իրականացնելու այլ ոչ այլ պատճառների համար։ Պարոն, ներողություն եմ խնդրում, թույլ տվեք, որովհետեւ հաղորդման ձևաչափը ձեր դրված կանոնները դրան պարտադրում են։ Այսօրվա սահմանադրությամբ ազգային ժողովի մեծամասնությունը իզուտազը չի թողնի, եթե ունենա ցանկություն ցանկացած նախարարի եւ պաշտոնյայի գլխավերևում էլ սևով սպիտակի վրա գրված քրեական օրենսդիրքն է արկախված, ախր ամբողջ հարգանքով ձեր անդեր պարոն Պետրոսյան, ինչի մասին է խոսքը, միթե անհրաժեշտ է կառավարման համակարգ փոխել, չկա պատասխանատվություն, որովհետեւ վատ են աշխատում, որովհետեւ վատ են աշխատելու ցանկացած այլ պարագայում, եթե ուսուցիչների զորացումը այսօրվա օրենքը, մայր օրենքը, սահմանադրությունը արգելում է, մի շաբաթ դրա մասին խոսում ենք, առանց դատարանի վճռի մարդու սեփականության հանդեպ ոտնձգություն բառը օգտագործելու եմ, ձեռնարկել, կիրառել, արգելել, սահմանափակել, բայց օրենքով, այսինքն ստորադաս իրավական ակտով, ավելի թույլ իրավական ակտով իզուտոզը չեն թողնում սահմանադրության դրույթի, դուք ասում եք, եթե փոխենք, ամեն ինչ կփոխվի, չի կարգավորվի, որովհետև պատասխանատու մարդիկ օրենքի գործածության գոյության պարագայում աշխատում են պատասխանատու եւ օրենքը գործում է ցանկացած պարագայում։ Պարոն Ռիխանյան, ես ներողություն եմ խնդրում, ես հասկանում եմ ձեր զայրույթը, դուք պետք է ասեք, որ մենք ունենք լիքը դարդուցավ եւ դրա մասին առաջին հերթին պետք է մտածենք։ Բայց դրա մասին առաջին հերթին պիտի բարձրացնում է եւ մտածում է առաջին հերթին, որ օրենքները չեն պահպանվում, չեն կատարվում։ Առաջին հերթին մենք ունենք դատարանի ահտվում է կոնստիտուցիոնալիզմի հիմնարար սկզբունքը, այնտեղ որտեղ կա իշխանություն եւ մեծ իշխանություն, այնտեղ պետք է լինի մեծ քաղաքական պատասխանատվություն եւ հավասարակշռում կշռում։ Մենք ունենք քաղաքական, ինչպես բայցեր կան, բազմաթիվ բայցեր, դուք ճիշտ ասացիք, դուք ավարտել պարոն Ուրիխանյան, շատ ներողություն, սիրով, շատ ներողություն, դուք ինքներդ ասացիք, մեղադրում եք նրանց, ովքեր սա նախաձեռնում են, ովքեր նախաձեռնում են, այո, որտեղ չենք հավատում, որովհետեւ ձեր ասած պատասխանատվության ենթարկելու փոխարեն մարդուն ում պիտի դատապարտեին ուղարկեցին ամերիկացիներն անգլեր որպես պարոն Ուրիխանյան, այդ հարցեք պարոն Պետրոսյանն ասաց, 95 թվականի սահմանադրությունը ձևեց, չափվեց մեկ անձի համար, 98 թվականին այդ մարդը իշխանության չէր։ Ես ուզում եմ ասել, եւ դրանով դուք հակասեցիք ձեր ամբողջ նախորդ խոսքին, որովհետեւ այդ անձը չպաշտոնավարեց մինչեւ իր չպաշտոնավարեց, որովհետեւ տեղի ունեցավ ըստ էության պետական հեղաշրջում։ Իսկապես։ Այո, ըստ էության ինքը ասաց, որ ինձ ստիպել են հայտնի ուժերի ճնշման ներքո, ես ստիպված եմ հրաժարական ներկայացնել։ Իսկ ժողովրդավարական երկրներում, այսինքն իսկ ժողովրդավարական երկրներում հրաժարականներ այլ կերպ են։ Հարց ձեր, դուք ասեցիք, որ ԴՀԿ-ի կողմից այդ տուգանքները, կալանքները հաշվեհամարների վրա, սահմանադրությունով դուք ունեք ներկայի սահմանադրությունով ազդելու որպեսի ԴՀԿ-ը այդ կամայական գործունեությունը չծավալի տոտալ։ ԴՀԿ-ի պետը ի վերջո բոլորն էլ գիտեն, ԴՀԿ-ի պետը նշանակվում է Հայաստանի նախագահի քաղաքական կամքով եւ որոշմամբ, ուրիշը կարող է ստորագրել, բայց բոլորն էլ գիտեն, ԴՀԿ-ի պետը նախագահն է նշանակում։ Ներկայի սահմանադրությունը ձեզ տալիս է որևէ հնարավորություն այդ ԴՀԿ-ի պետի պատժը։ Հիանալի հնարավորություն տվեցիք բացահայտելու ամբողջ մտահոգությունը, որն առկա է ինձանում ու իմ գործընկերների մոտ։ Այսինքն դուք ձեր հարցով եւս հորդորում եք չհավատալ նրանց այն դեկլարատիվ կերպով, այսպես ի հայտ եկող խոստումներին ու ցանկություններին, որոնք որ այսօր չեն պաշտպանում գործող օրենքը։
Այսինքն նույն ձեր ասածով ներողություն, պատասխանեմ, ես հասկացա ձեր հարցը։ Այսինքն ձեր ասածով ստացվեց, որ նախագահան նշանակել է դատական ակտերի արկադիր ծառայության ղեկավար, որը խախտում է սահմանադրության դրույթը, ստորադաս իրավական իբր թե իրավական ակտի հիման վրա, ու այդ նախաձեռնողներին մենք պիտի հավատանք, որ իրենք ուզում են բարեփոխել այսօրվա գործող օրենքի ենթարկվելու։ Դա ուրիշ հարց է, դա ուրիշ հարց է, պարոն Ուրիշանյան։ Համակարգային փոփոխություն է, ոչ թե ես հաճի կարելի է վերջակետ դնել։ Մի բան էլ է։ Ես ավարտեմ, դա ուրիշ հարց է, այսինքն ավելի լավ չի չլինի Բաղրամյան 26-ում նստած մեկը, որի որոշումը ապրիորի լինի Հայաստանի Հանրապետության բոլոր պաշտոնը։ Մենք ինչ ենք ասում, չենք հավատում, որ սրատակ կենսակերպ փոխելու ցանկություն է դրված։ Միշտ դա, եթե Բաղրամյան 26-ում կա նման լիազորություններով նախագահ, ցանկացած նախագահ, կարող է ի վերջո ԴՀԿ պետ նշանակել։ Ասում եմ, ես կհավատամ բարի փոփոխություններ իրականացնելու ցանկությանը այն ուժերին, այն մարդկանց, ովքեր այսօրվա գործող օրենքի շրջանակներում ճգնում են, չեն կարողանում իրենց համակնքրեմ կատարելագործի օրենսդրությունը։ Այնուամենայնիվ հարցը մնաց օդում ծախած։ Ավելի լավ չի չլինի Բաղրամյան 26-ում նստած որևէ նախագահ, որի ենթագիտակցորեն օրենքով, ոչ օրենքով բոլորը նայում են որոշի կարելի մարդկանց կյանքի ճակատագրերի վերաբերյալ, այլ ընդհանրապես։ Իկին աջեգան, հիմա էլ հարցը ձեզ հաստատեցի, երրորդ անգամ չեք թողում պատասխան։ Հիմա էլ հարցը ձեզ։ Խնդրել Չարյած փոխրագույնը չի կարելի։